աշխատանքային իրավունքների պայմանների բարելավման համար ու դիմում են այդ իրավունքների պաշտպանության որոշակի գործիքակազմի, ինչպիսին, հա, գործադուլն է, ընդ որում ոնց որ դու նշեցիր, անցնելով համապատասխան փուլերով, հա, տեղեկացնելով, բարձրացնելով ներքին կարգով եւ այլն եւ այլն, եւ այ այդ ակտիվությունը խնդիրների բարձրացման ի վերջո ստանում է արձագանք, առաջի հերթին ձեզ գործից հանելը, երկրորդ հերթին արդեն ավելի sense պատժիչ, հա, բան, որովհետեւ նման անհամաչափ ու անիրատեսական պահանջ ներկայացնելը, հա, աշխատողներից ինքը արդեն ենթադրում է, որ պատժիչ բնույթ ունի։ Ինչ ես կարծում, հա, ո՞րն է եղել այդ ընկերության նպատակը այդ հայցը ներկայացնելու, որովհետև անիրատեսական բան է թվում, արդյոք իրանց նպատակը այդ գումարը հեշտ ստանալն է, թե ի վերջո ուրիշ նպատակ են Իրանց նպատակը ըստ ինձ եւ դա տրամաբանական է, ոչ թե դատական այդ հայցը հաղթելն է, այսինքն այդ դատական պրոցեսով մեզ ճնշել, վախեցնել, մեկ